Jim Davis-ը սպիտակառնություն, լեյկոզը վերապրել շնորհիվ նոր դեղորայքի, որը կոչվում է Glivec։ Ըստ նրա, Glivec-ը 15%-ով մեծացրել է կենթանի մենալու ցուցանիշը։ Այս հրաշալի նոր դեղը Glivec-ը, չնայած լեյկոզը չի վերածրել ամբողջությամբ, սակայն այն պետք է ընդունել ամեն օր և մեծացնում է հավանականությունը որոշակի օրեն ավելի լավ ապրելու, ըստ էության այն դառնում է մեր կյանքի անբաժանելի մասը։ Դեյվիսը լեյկոզ և լիմֆոմա ավշուրուց հասարակության կազմակերպության փոխնախագահն է, որն ամեն տարի հանգանակություն պարահանդես է կազմակերպում մայրաքաղաք Վաշինգտոնում։ Թվում է, թե հետազոտությունը տվել է իր արդյունքը։ Դեյվիսի խոսքերով, լեյկոզի և լիմֆոմայի միությունը աջակցել է սուր լիմֆոբլաստային լեյկոզի բուժման նորագույն եղանակի ֆինանսավորմանը։ Վեցամյա հիվանդ Էմման, ով վերջերս դարձավ Օսկարակիր ռեժիսոր Ռոս Կաուֆմանի կարճամետրաժ կրակը «Կրակով» ֆիլմի հերոսուհին, մասնակցում էր Փենսիլվանիայի համալսարանի փորձնական բուժմանը, որն օգտագործում է միավի տարատեսակը և հիվանդի թի բջիջները։ Սա հրաշալի նորություն է որոշ հիվանդների համար, սակայն լեյկոզի այլ տեսակներ էլ կան։ Ջոն Հոպկինսի համալսարանի բժիշկ Դոնալդ Սմոլի խոսքերով, լեյկոզը պարզապես արյան բջիջների գերաճ է, ուստի բջիջների տարբեր տեսակների փոխակերպումների արդյունքում տարբեր լեյկոզներ են առաջանում։ Բժիշկ Դոնալդ Սմոլի համաձայն, Միացյալ Նահանգներում կենսաբժշկական ֆինանսավորման գլխավոր աղբյուրը դեռևս առողջապահության և քաղցկեղի ազգային ինստիտուտներն են, սակայն վերջին տարիներին շատ ավելի դժվարացել է այդ գումարների հատկացումը։ Սակայն մասնավոր հիմնադրամները, ինչպիսին լեյկոզի և լիմֆոմայի հասարակությունն է, կարող են լրացնել ֆինանսավորման պակասը։ Դեյվիզի խոսքերով, այդ աջակցությունը բազմապատկվում է, երբ դեղագործական ընկերությունները տեսնում են հետազոտության վաղ արդյունքները։ Այսպես, ինչպես Փենսիլվանիայի համալսարանում Էմման հաջողությամբ բուժվեց, նրա լեյկոզը դադարեցված է, չնայած ոչ բոլոր հիվանդների մոտ է հաջողություն արձանագրվում, դեղագործական Novartis ընկերությունը խոստացել է $20 միլիոն հետազոտության համար բուժումը շուկա դուրս բերելու հնարավորությամբ։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։